Եթե դու օգտագործել ես նախկինում կուլտուրական խմորասնկեր ու որոշել ես քո ասած պահի տակ անցնես վայրի խմորման կամ առավել ևս ինչ-որ մի մասը գինիների տանես վայրի ձևով, քո մոտ սենց տենենց առաջի փուլերում զարգանալու են այն խմորասնկերը, որոնք աերոբ են, այսինքն էլի ունենալու ես ինչ-որ մի մաս, որը սկսելու է խմորումը, որը եկել է այգուց, որովհետև այդ խմորասնկերը հիմնականում չեն մնալու քո մոտ սարքավորումների վրա։ Արդեն երկրորդ կամ, սենց ասած, երրորդ փուլը, երբ որ դու անում ես սախարոմիցեսներով խմորումդ, թե որ սախարոմիցեսներդ կանեն խմորումդ, այն ինչ որ եկել է այգուց, իսկ այգուց շատ քիչ քանակով է գալիս սախարոմիցեսներ, սախարոմիցեսը այն խմորասունքն է, որը հիմնականում արվում է, կատարում է խմորումը, թե կգան այն խմորասնկերը, որոնք քո մոտ սարքավորման վրայից են, դու չգիտես։ Հավանաբար կլինեն, ոնց որ միքս կլինի, հա, այսինքն այն ինչ որ չափով կունենաս մի միկրոֆլորայի մեջ մասամբ այգուց եկած խմորասնկեր, մասամբ այն ինչ որ մնացել է անցած տարուց, բայց տարիների ընթացքում դա կմաղվի։